Հայկական բռնցքամարտում լավագույն ավանդույթները շարունակվում են։ Հերթական բռնցքամարտի մարզական դահլիճը կապիտալ վերանորոգումից հետո հանձնվեց շահագործման։ 2008 թվականի աշխարհի գավաթագիր, 2009 թվականի աշխարհի փոխ-չեմպիոն Անդրանիկ Հակոբյանի նախաձեռնությամբ ամբողջովին վերականգնվել է Վլադիմիր Ենգիբարյանի անվան բռնցքամարտի մարզադպրոցի էջմիածնի մասնաճյուղը։ Ես եւ իմ ընկերները, որոնք մասնակցել են այս դահլիճի վերանորոգմանը Ամերիկայից, Ռուսաստանից, Անգլիայից, տարբեր երկրներից, որոշեցինք սենց վերանորոգել է դալիճը, որ խթան հանդիսանալ մեր Էջմիածնում ավելի շատ սպորտը, բռնցքամարտը, իմ սիրած մարզաձևը, որ զարգանա։ Վերաբացման արարողությանը ներկայ էին մարզաշխարհի կարկառու ներկայացուցիչներ՝ Վիգ Դարչինյան, Արթուր Աբրահամ, Արթուր Ալեքսանյան, Մաքսիմ Մանուկյան, Ռոման Ամոյան, Տիգրան Մարտիրոսյան եւ այլոք։ Նման նախաձեռնությունների կարևորության մասին խոսեց Արթուր Աբրահամը։ Ես շատ ուրախ եմ, որ Էջմիածնի բռնցքամարտի դպրոցը վերանորոգվել է և ավելի լավ տեսք ընդունել և մեր սպորտսմենների համար ավելի շատ օգտակար կարող է լինել նոր սերնդի համար, որովհետև այստեղի մարզիչը շատ մեծ մարզիկներ է կարողացել դաստիարակել և մեծ չեմպիոններ են տվել այս դպրոցից, Էջմիածնի դպրոցից։ Էջմիածնի փոխխաղաղապետ Արսեն Պետրոսյանը նույնպես բարձր գնահատեց Անդրանիկ Հակոբյանի հիմնադրամի նման օրինակ նախաձեռնությունը։ Էջմիածնի համար շատ մեծ նշանակություն ունի, քանի որ եւս մեկ սպորտային կառույց կահավորվեց, մաքրվեց, դեռ սովետական ժամանակներից այս դահլիճը ոչինչ չէր արվել։ Իհարկե նախաձեռնողներն էլ նախաձեռնությունը իրականացնողներին միայն կարելի է շնորհակալություն ու գովասանքի խոսքեր ասել։ Նախաձեռնության ակունքների մասին խոսեց բռնցքամարտի աշխարհի առաջնության նախկին բրոնզե մեդալակիր Արտակ Մալումյանը։ Առաջնորդի նպատակը համախմբել մեր սպորտային աշխարհը անկախ սպորտաձևերից, և դա մեզ մոտ ստացվեց, և դա նպաստում է մանկապատենական սպորտի զարգացմանը։ Նախկին բռնցքամարտիկները նպատակ ունեն սպորտ դահլիճների վերանորոգումը դարձնել շարունակական։ Եվ այսպես եւ այս ծրագիրը իմ նպատակն է, որ լինի շարունակական, պետք է լինի Էջմիածնի, Սպիտակի, Լեննականի, Կիրովականի, տարբեր մեր մարզադահլիճների, ոչ միայն բռնցքամարտի, ըմբշամարտի, ծանրամարտի, տարբեր մարզադահլիճների վերանորոգումը պետք է լինի։ Օրինակելի այսպիսի քայլերը ինչ որտեղ նաև պարտավորեցնող են սպորտ դահլիճում մարզվող ավելի քան 100 մարզիկների համար։ Բռնցքամարտը Հայաստանում անհատական մարզաձևերում շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, և եթե նախաձեռնությունը կրի շարունակական բնույթ, արդյունքները երկար սպասեցնել չեն տա։ Երևան Հակոբյան, Հայկ Զեյնալյան, Արամ Մնացականյան, Լուրեր։